Ընկերներ, մենք Ձմեր Պապին խոստացել ենք, որ ամեն ինչ կանենք ձեր տրամադրությունը բարձր պահելու համար։ Մինչն է ամեն հյուր կգա։ Իսկ տոնական տրամադրությունը ապահովելու համար մեզ հյուր է եկել ծիծաղի թագավորությունից ձեռնացու ծաղրացու Շպունտիկը, դիմավորեք։
մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում տեքստ արտ հուշանվերների խանութ սրահի փոխտնօրեն Ջեմա Մովսեսյանին։ Ջեմա Մովսեսյանը մոտենում է ինձ, իսկ մրցանակ ստացող շպունչիկը ուր է, ահա նա, ծափարեք։ Ահա, խնդրեմ, ծափարեք։ Տեքստ արտը մեր մշտական լավագույն բարեկամներից է, նվերը, իսկ հիմա սա դիպլոմա, կարդացեք, արցանիկ ծանրը ես կտամ անձամբ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար և շնորհակալություն եմ հայտնում մուլտիկնիկի նման հրաշալի միջոցառման համար։ Տրվում է Արտուր Սահակյանին, ծաղրացու շպունտիկին, որպես տարվա լավագույն ձեռնացու ծաղրացու։ Շնորհավոր։ Շնորհակալություն, որ փոքրիկներին ուրախացրիք, շնորհակալություն, մենք գնանք։ Փոքրեր, մի հատ ուշքին ծափարեք, ապրեք դու, այ այդպես։